Լավեստացվեց։ Մեծ ամասնությունը դեղափոխվեց, բայց անշուշտ է հիմա արդեն մենք ամենտեղ ուղիղ եթերով ենք։ Եվ ովքեր որ չհետևեցին այսօրվա Սերդողությանը կամ բացակայք նվեցին, ես այստեղ լինք դեղադրեմ բոլորիս և բոլորին, որպեսզի եթե ուզենան այսօրվա Սերդողությունը այս լինքով լսեն։ Տեսնենք ինչ լավ կոմենտներ կրեն։ Ուրեմն Աստղը գսե, որ երբ մենք գտնվում ենք Քրիստոսին, երբ մենք գտնում ենք Քրիստոսին, բոլորին կրգել ու դանել իր մոտ, սերն է գործում Աստուծո։ Այստեղ էլ բարի Լույս և բարի Երեկո, այո, ուրեմն ինչ կոմենտներ ունենք, ո՞ր են ձեր կոմենտները, եթեք ավելի հին կոմենտներ ինքնակ։ Նելի Մալխասյան, շնորհակալ ենք ձեր արժան Աստված օրհնեցեց, Անի Հարությունյան, Անի, ես որտեղ ես, դու չգաս, երկար ժամանակ է բացակայես, աղջի։ Ցավակցում եմ ձեր գորուստի համար, Աստված օգին լուսավոր է, իմացա այդ մասին։ Դեր Իսուս Քրիստոս, որդի Աստուծո, որ միակ վարարածներին և ինձ մազմամեղիս, Աստված ողորմի և ների մեզ, գսե Հակոբյանը, արև։ Մեր ուժամ գեմիրը գսե, այո, շատ կան դեր արժան, որ լսում են, բայց խոստը Աստուծո կյանքի չեն գոչում։ Հերո Մգրո գսե, Հերո Մգրո, քեզի ես քիրք ուղարկեցի, վերջին առաքելական տղտերի Սերդողության քիրքը ուղարկեցի, ի միջի այլոնց ասեմ, ովքեր նախորդին ինձանից պահանջել էին քրքերը և ստացել են բոլոր քրքերը, ես նաև ուղարկեցի առաքելական նամակների Սերդողությունները քիրքը, մեկնաբանությունը ուղարկեցի, ուղարկում եմ առանց որ դուք ուզեք, չմոռանաք ինձ ուղարկեք այդ ուղարկման փողը, թե չէ կամ ձեր դները։ Շնորհակալություն դեր արժան գսե Հերո Մգրոն, այսքան բարձ բացատրելու համար, Աստված ձեզ երկար արևչատուտ։ Ի միջի այլոց, ովքեր նաև խնդրած էին քրքերը, այո, ուշացումով, բայց արդեն ղրգվեցին, այս մի քանի օրերը պետք է որ ստանաք, փոշտայով ուղարկված է։ Վիոլետ Իսայանը գսե, Ռոման Գաշ գսե, շնորհակալություն ամեն ինչի համար, Վիոլետ Իսայանը, Ռոման Գաշ, Հայաստան գնացել ես, իմացանք, բարի վերադարձ, գոնե ուշացնեիր մի քիչ քո երթալը, ամառը գնայիր, որպեսի բոլորս միասին լինեինք այնտեղ, բայց ամառն էլ քեզ կսպասեք։ Վիոլետ Իսայան, շնորհակալություն, Աստված օգնական ձեզ և բավական դեր Արմեն ջան, Աստված օգնեցեզ, բարի ճանապար, կմաղթեմ, շնորհակալություն դեր Արջան հոգևորող քարոզի համար գսե Մարիանը, Աստված արադորեն թող օրհնի ձեզ, զանքեր եղել են, այս երեկվա զանքերն են։ Ի միջի այլոց WhatsApp-ի նամակները, որոնք անպատասխան էին երկար ժամանակ միայն ավտոմատ պատասխան են ստանում, հիմա արդեն բծախնդրությամբ նայում եմ նաև WhatsApp-ի նամակներին և պատասխանում եմ բոլորին։ Դեր ողորմյա մեզ և ներիր բոլոր հանցանքների համար գսե Սիլվարդ Ալվարդ Մնասյանը, ողջույն բոլորիս գսե ռուսադար անունը, Մարիանը գսե շնորհակալություն դեր Արջան հոգևորող քարոզի համար, Աստված արադորեն թող ձեզ օրհնի նաև, Անի Հարությունյանը գսե Աստված օրհնի ձեզ և ձեր հոգևոր ծառայության ընթացքը դեր Արմեն, ավասիկ զանգը ստացանք, երկար ժամանակ է այս ցայնը չենք լսել, ողջույն բարի լույս, դուք ուղիղ եթերով եք։ Բարի և օրհնյալ օր բոլորից սիրելի քույրեր և եղբայրներ Քրիստոսով։ Ամեն, բարի լույս։ Բարեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի Հրիփսի Մեջան։ Ես պիտի սկսեմ Պետրոս, Սուրբ Պետրոս Առաքյալի խոսքերով իր առաջի թղթի։ Օրհնյալ է Աստված, Հայրը մեր Տեր Հիսուս Քրիստոսի, որ իր ամենահարատ ողորմությամբ մեզ վերստին ծնեց կենդանի հույսի համար,
ծնեց անեղ, ծանարատ, անթարան ժառանգության համար, որ պահված է ձեզ համար երկնքում։ Ամեն։ Ձեզ, որ Աստծո զորությամբ կանչված եք փրկության համար, փառք այդ Աստծուն, որ ունի վկայություններ Սուրբ Պետրոս Առաքյալով, Սուրբ Պետրոս Առաքյալ, որ վկայել է և մեր հայրերը, Քրիստոսով Քրիստոսի կնիքն են առել, Քրիստոսով հավատացել են այն Աստծուն, որ մեզ համար փրկություն է պատրաստել, որ մեզ համար երկինքն է պատրաստել և կանչում է մեզ մեր ընկած փառքից վերանորոգվելու։ Նույն Պետրոս Առաքյալը մեզ ասում է, զգաստությամբ ապրեցեք, քանզի դատավորը ահավոր է, օրենսդիրը անաչառ է, յուրաքանչյուրիս դատելու է ըստ մեր գործերի, վստահ լինենք, որ դատելու է ըստ մեր գործերի, ուրեմ զգաստությամբ ապրենք մեր պանդխտության օրերը, այն օրերը, որ տրված է մեզ, այն օրերը, որ Աստծո պարգևով ունենք յուրաքանչյուրս, փառք Քրիստոսին, փառք երկնավոր հորը, մենք երանելի ենք Քրիստոսի կնիքով կնքվածներս, Քրիստոսի անունը ունեցողներս, Քրիստոսի անունին հավատացողներս, որովհետև երկնավոր հայրը, որ մեծ օրենսդիրն է տիեզերքի, որով շարժվում են արևն ու լուսինը, որի օրենքին ենթարկվում է ողջ տիեզերքը, մենք էլ է տիեզերքի փոքրիկ հյուլեն, եթե խախտենք, մենք մեզ է, որ խախտում ենք, յուրաքանչյուրս, որովհետև գիտենք, որ դատավորը անաչառ է և շատ խիստ, բայց մեր երկնավոր հայրն է, ուրեմ երանելի ենք, որ մեր երկնավոր հայրն է, ու վստահ ենք, որ անաչառ կերպով դատելու է իր խստությամբ, բայց նաև գիտենք, որ իր սերը քաղցր է ավելի, քան որևէ մեկս կարծում ենք, փառք իր բերած սիրուն, փառք Քրիստոսին, որ մեզ կանչում է իր հավիտենական սիրուն և բոլորիս սպասում է, ինչպես Հովհաննես Առաքյալն ասում է, մեր սրտի դրան մոտ կանգնած թակում է, ով բացում է, ներս է մտնում, իրեն փրկելու, իրեն ողորմելու, իրեն առաջնորդելու, Քրիստոս արարիչ Աստծո, լույսի արարչի ճառագայթն է, լույս է, և իր Հովհաննես Առաքյալը մեզ ուսուցանում է, նա ով ասում է, լույսի մեջ եմ, բայց եղբորը չի սիրում, սուտ է, նրա մեջ ճշմարտություն չկա, իսկ նա, ով իր եղբորը սիրում է, նրա մեջ գայթակղություն չկա, սիրենք մեր նմանին, կոհանանք Աստծուց, որ մեր նախնիները քրիստոնյա են, մենք արդեն ունենք մեծ վկայություն, բացի առաքյալները, ունենք մեր ամբողջ ոչ միայն հայ ազգի սուրբերին, այլև համայն քրիստոնյա աշխարհի սուրբերին, որոնք վկայում են հայ ճշմարտությունները, Աստծո ծրագիրը նույնն է, չի փոխվել, Աստված իր որդուն ուղարկել է մեղավոր մարդուն վերստին նորոգելու, վերանորոգելու և իր փառքին դարձնելու, բացենք մեր հոգու աչքերը, խնդրենք ամենակարողից իր ողորմությունը, իր անսահման ողորմությունը, իր մարդասիրությամբ, որ մեզ ողորմում է, բացի մեր հոգու աչքերը, ամեն, իր արթնության հոգին թափի հայ ժողովրդի վրա, դառնանք դեպի Տերը, զղջանք մեր սխալները, և Տերը իր առատ ողորմությամբ մեզ վերստին ծնի, ու մենք ճանաչենք այդ ճշմարիտ լույսը, որ Քրիստոս է, փառք Քրիստոսին։ Ամեն, ամեն, շնորհակալություն, շնորհակալություն, Աստված օրհնեք քեզ, Լուսինե։
Մենք մի ադել զանգ ունենք, արդեն ժամանակս 6 րոպե դագավի ունեմ, բայց մի զանգ մնե, որ վաղուց է, չենք լսել, մի քանի զանգեր ալ գան այստեղ, բայց այս զանգն էլ արնեմ միայն և այսպեսով ավարդենք այսօրվա մեր օրը. Ալո։ Ողջույն, Փարի Լույս, դուք ուղիղ եթերով եք, հրամեցեք, 4 րոպե ունեք։ Աստծո բարին, Տեր Հայր ջան։ Օրհնվեք, Տեր Հայր, թող Տեր Աստված ձեզ օրհնելով օրհնի ամենայն ժամ, ձեր միտքը, ձեր ծառայությունը, ձեր գործը, ձեր ճանապարհը, ձեր ուխտը, ձեր ընտանիքը, ձեր թշնամին, ձեզ հալածողը, թող Տեր ամենակա ձեզ օրհնելով օրհնի Տեր Հայր ջան։ Մեկ րոպե։ Երկրորդ րոպեն եմ ասում։ Ես վկայում եմ բարձրաձայն ամբողջ աշխարհին տկարս, պետությամբ հաստատված կույրս, Տերը մեզ չի լքում ոչ մի վարկյան, ոչ մի ակնթարթ։ Ամեն վարկյան, երբ որ մենք շունչ ու արտաշունչ ենք անում, Տերը վկայում է իրեն մեր մեջ։ Մենք դրանով վստահվում ենք, որ Աստված մեզ հետ է, եւ Տերը բացակայում է մեզանից նրա համար, որ մենք ենք հեռանում Տիրոջից, ոչ թե Տերն է մեզ մոռանում։ Փորձությունների ժամանակ պիտի առ Աստված միշտ վստահ լինենք, վստահելով պիտի ապրենք Աստծուն, ու վստահելով խոսքին մեր ընթերցված պիտի ապրենք։ Մենք այդ խոսքը պիտի ապացուցենք, մենք մեր կյանքում մեր գործերով պիտի ապացուցենք մեր սերտանումը, այն ինչ որ դուք մեզ փոխանցում եք Տեր Հայր Աստծո խոսքը, եւ դա զորավոր է, դա ամենաբարին է, ամենաճշմարիտն է, ամենասերն է, ամենաարդարն է, դա էի ուզում ասել, Տեր Արմեն ջան։ Բարք Աստծո։ Ունես հելը մի րոպե։ Ձեզ շատ եմ սիրում, Տեր Արմեն ջան, զիլ մնացեք, մենք ձեզ հետ ենք, ամեն ինչ լավ կլինի, ամեն ինչ լավ կլինի, Տերը մեզ հետ է, մենք միշտ պիտի Տիրոջով ցնցանք, ժպտանք, բարեբանենք, բարեխոսենք, բարեմաղթենք, ու միշտ հիշենք, որ դժվարությունները ժամանակավոր են, բայց հաղթանակը մշտընջենական, ամեն ինչ լավ կլինի։ Անշուշտ, անշուշտ, շնորհակալություն, ապրես, քեզ էլ բարի օր, ես էլ ձեզ շատ եմ սիրում, Աստված ձեզ օրհնի։ Հադուկ։ Հադուկ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, նույնպես, նույնպես կայանա։ Մի քանի կոմենտալ արնեմ այս երեք ռոբեներու մեջ, Վարդուհի Քեշիշյան, դեր ամեն օր գործե մեր մեջ, մենք երբ լիովին գարչանց մնանք և ավավինինք, դեր տուն եղիր մեր որսորդը, որ չդառնանք այս աշխարհեն, քո հար դեր օրհնի ձեր ջանաբարը, Տեր Հայր ջան, Աստղը ասում է մարդը թողած նույնիսկ հետևից ընկնենք, ջիպին գսե դու թույլ դուր դեր սիրտս պապախի քեզանով, որպեսզի կատարեմ քո նպատակը քո կամքի համաձայն քո օգնությամբ։ Իմի չայլոց ասեմ ցեզի, որ որոշած եմ առաջ Աստված, անշուշտ մեր ֆիքս ուղիղ եթերները պիտի լինեն ամեն չորեքշաբթի և ամեն ուրբաթ, ամեն չորեքշաբթի և ամեն ուրբաթ, թեկուզ և թեմա չունենամ, բայց անպայման կմիանամ և ձեզ հետ մի քանի խոսք գգիսեմ, ձեր միտքը բացեք ամեն չորեքշաբթի և ամեն ուրբաթ, և ապակային հավանաբար դա ունենք երկուշաբթի, չորեքշաբթի և ուրբաթ, բայց սկզբունքով չորեքշաբթի և ուրբաթ։ Տեր Հայր ջան, մեր ճանապարհը մենք է, մեկն է քայլել մեր Տիրոջ ոտնահետքերով, և առիթի ժամանակ կարողանանք մեր գործերով որսալ անհավատը դեպի փրկություն հավիտենական կյանք, գսե Աննա Սանտրոսյանը, Աննա Քոքրիկն էլ ուղարկեցի Հովհաննես Ավետարանի մեկնությունը, և առաքելական թղթերի սերդողությունը ուղարկեցի, երեք չէ, արջյոր, երկուշաբթի եմ ուղարգել, այսին հավանաբար վաղը մույսօր գստանա, սիրելի Աննա։ Մանուշակ Աբրահամյանը, կնշանակե, որ մենք լսածը կատարենք, չշեղվինք, ուշադրության մեջ մնանք։ Մեր ուժանգ է, մեր ոպայց Տեր Հայր ջան,
Լսողը ընդունողը չի նայում այդ մարդկանց բավացքին կամ էլ վերաբերմունքին, նա նայում է իր դիրոջը և փորձում է ապրել ինչպես մեր դերն է կամենում դեսնել իրեն ծառայողին. Այո, շատ ճիշտ, դա ինչպես ասեցի, մեզ համար այսպես է, որովհետև մենք գիտենք ամեն ինչը, մենք գիտենք սատանայի խորհուրդները, մենք գիտենք չարի լարերը ինչպես կգործեն, այնու համար մենք չենք կայտաղիր, բայց խոսքը այն մարդոց մասին է, որոնք հազիվ թե արիտ կդել են, որ մոդենան և ծանոթանան Աստուծո։ Վիոլետ Իսայան, կարծում եմ քեզ էլ ուղարկել եմ քիրքը, Սետա Հովանեսյան, այստեղ էլ բարի լույս և բարի օր, Փառք ամենագարող տիրոջը, գսե Արև Հակոբյանը, Վարդուհի Քեշիշյանը, Փառք տիրոջը այսօրվա հանապազորի հացի համար, Լավրիկ Հակոբյանը, դերորդնից ես, Մարիցա Միքայելյանը, Մարիցա, քեզ էլ ուղարկեցի քրքեր, դու ամբողջ քրքերը ուզել էիր, եթե սխալվա չեմ քո անունը, քոնե Էդա հիշեցնում, բոլոր քրքերից ուզել էիր, ես բոլոր քրքերն էլ ցեզ ուղարկեցի Ֆրանսիա, եթե սխալ չեմ։ Ուրիշ ռուսադար ամնագիսայր դեր Արմենջան, ես կեսից չհասցրեցի սեր դուրս էի գալիս, հիմա էլ դրան սպորտի մեջ եմ, Աստված քեզ հետ ուղեկից։ Մարդ Աստված օգնական դերի արփայով, լույս Սիրվա Մուրադյան դերաջան ունեցեք, այո, մենք պիտի աղ և լույս լինենք և մարդիկ տեսնեն այդ լույս և դառնան Քրիստոսին։ Անի Հարությունյան, Ձեր Իսուս Քրիստոս, դուր մեզ իմաստություն ամեն ժամ, քո առաջ բարին խորհուրդ խոսելով քո ձեռքի մեջ չար խորհուրդներից, Ալիս Վարդանյան, Պայլուս և Խաղաղ օր, Աստված օրհնե։ Գագիկ Զաքարյան, Աստծո կամքով էսել եմ կմիանամ Ամարը, հրաշալի, բարի կարուստ հայրը Նիկրոզի ջան, չէ, արդեն Ռոզին քնած, Ռոզին քնած, եկավ ու քնած։ Իմի չայլոց, շնորհակալություն նաև Ռոման Քաշցեր փոքր լումային համար, Աստված ձեզ օրհնի։ Արմինե Գրիգորյան, զարմանալի Սրբերի անցած ճանապարհը, թե ինչպես են հասել ճշմարիտ խոնարհության, գիտակցությանը, հոգու մակագործությանը, քրիստոնեության դժվարությանը, բարձության մեջ է, որին դարիներ չանքով են հասնում։ Ռուսադար անունը գսե, բայց պիտի լսելով լսեմ և ծնձամ ուրախությունից իմ ականջներս ունեմ ու հնարավորություն ցեզ հետ դեր Արմենջան հար գիտակ գտնվելու։ Մարիցան չէ, լույզան է, որ ուղարկելի քրքերը, գներեք, լույզա և Մարիցայի մեջ շպոտեցի։ Ռոման Քաշ, ոչ Արև Հակոբյան, չեմ քնացել, Ռուպին է քնացել։ Ռուպին է քնացել, ուրեմն իմ թռչունները սխալ դեղեցություն են բերում, ես գիտեմ Ռոման Քաշն է քնացել, ուրեմն Ռուպին է քնացել, լավ, ներողություն, դա թռչունների մեղքն է։ Հրիպսի մեկ ուիրս կարոտել էինք ձեր ցայնին, իսկապես, ուրիշ, Փառք ամենագարող Աստծուն, համեստ Սահակյանի գսե, Փառք հորը որդունս, սրբ հասկացա, որ հոգիով, սրդով և մտքով պետք է դառնանք Հիսուս Քրիստոսին և մեր օրինակով ուրիշներին բերենք դեպի Հիսուսը։ Ուրիշ ինչ երկար կոմենտ կա, Նաիրա Միրզյան ասում, խնդրում եմ, որ ընտանիք սու երեխեքի սարժանացնի Քրիստոսի սերը վայելելու, ամեն։ Ուրիշ Գոհար Ղանդիլյան, Փառք Աստծո այսօրվա կարոզի համար, մենք պիտի դարբերվենք, մենք այս աշխարհի չենք, պիտի դարբերվենք, Գոհար քո ճանապարհն էլ բարի, հույսով եմ կհանդիպենք։ Եվգենիա, շնորհակալություն դիգներ Պսիմե, չանանք դառնալ մարդկանց, որ սորտներ ասում շնորհտության բարի ձեզ հետ էր Արմեն ջան, Դիանա Եֆրեմյան նոր անուն է, միացած է հավանաբար, ուրախ եմ և բարի քալուս մեզ նոր միացողներուն, դեր օրհնի ամեր մեր անցած ճանապարհը, որ չտրվենք չար բաների մեջ։ Արմիկ Օհանյանը, Աստված մեզ հետ է, այժմ և միշտ, Փառք Աստուծո,
Սիրվարդ Աթոյանը շնորհակալենք ձեր օրյան Աստված բավական լինի ցեզ եւ ձեր ընտանիքի ցեզ էլ բարիջանաբար շնորհակալություն Աննա Սանտրոսյան Աստված օրհնի ձեր օրյան Նաիրա Մանուկյան ձեր օգնի ցեզ շնորհակալություն Սիմե Սայեվա ուրիշ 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 վերջին կոմենտը դեր արմեն խնդրում եմ օրնեք մամայիս խնդրում եմ թո Աստված օրհնեք ես եւ քո մաման եւ բոլոր ընտանիքը իմ ժամանակը ավարտվեց Պարքես դեր Աստված մեր Սուրբ Խաչիվս Հաչեսուկս դեր Ձեզով բրգեսես մեզ միղաց եւ գեցե շնորհիվ օրմության իրո ամենագալ դեր Աստված մեր գեցո եւ օրմիա Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, բահբանի չէ ույս հավատացյալներիդ Քրիստոս մեր Աստվածը, բահե բահբան է մեզ, բահե բահբան է որդն է մեր հայրենիքը, մեր ժողովուրդը, մեր բանակը, մեր սահմանները, բահե բահբան է եւ որդն է մեր հանաբազորյա հաց ընտանիքի բոլոր անդամները իրենց բարեկամությամբ, շրջավատով, ընտանիքով հանդերձ քո Սուրբ Խաչի Հովանին դակ բահի Բրգե ազատե երևելի եւ աներևույթ տշնամիներեն արժան երեկոհության բարավելու քեզ հորդ եւ Սուրբ Հոգի դեպ միասին այժմ եւ միշտ Վավիդյան Սավիդենից ամեն օրնեցիցս դեր համենայն ժամ օրնություն ու այ պերանիմ օրնյա լինեք Սուրբ Հոգի շնորհներով երթակ խաղաղությամբ եւ դեր Հիսուս Քրիստոս երիցին ցեզ եւ ընդ մեզ ընդ ամենեսյանս եւ ընդ ամենեսյանդ ամեն մինչ ուրբաթ օրը մեծ հավանականությամբ տեսնվելու հույսով գողջունեմ ցեզ բոլորդ եւ կսիրեմ ցեզ բոլորդ ցելեսցի